Ողջույն, սիրելի բարեկամներ, հուսամ բոլորդ լավ եք և դիտում եք իմ արցախյան տեսանյութերը։ Այդ տեսանյութերից հետո շատ հարցեր եմ ստացել, թե արդյոք անվտանգ են ճանապարհները։ Դրա համար ես թեպետ փոքրիկ տեսանյութերով և հակիրճ ներկայացրել եմ, ոնց են գնում, ճանապարհի հատվածներն եմ ցույց տվել, պատմական հուշարձանները, որոնք որ կարողացել եմ, պատմել եմ նաև այն մասին, թե պատերազմական ժամանակ ինչ է եղել, զուգահեռներ եմ անցկացրել, թե այն ժամանակ ոնց էր, որ հիմա գալիս են, նորից վերադառնում են մարդիկ ապրելու, բայց նաև ցանկանում եմ, որ դուք քարտեզով տեսնեք, թե ինչքան է երկարել այդ ճանապարհը և ոնց են գնում։ Այդ մասին մանրակրկիտ կպատմեմ, և նաև մի փոքր հատված Մարտակերտի և Շահումյանի մի փոքր հատված կդնեմ, նաև Դրմբոն ոնց են անցնում, որովհետև ես նկատեցի, որ այդ մասը ձեզ չեմ ցույց տվել։ Հիմա անցնենք քարտեզը դիտենք։ Ահա, սիրելի բարեկամներ, ձեզ համար հատուկ ուզում եմ քարտեզը ցույց տալ, թե ինչպես ենք գնացել, հասել Չարեքթար, Շահումյանի շրջանում Արցախի, որը վերջին գյուղն է, հայ-ադրբեջանական շփման գծում է։ Եթե ժամանակին, ուրեմն, Վարդենիսով էինք գնում քարվաճառով և շատ կարճ ճանապարհ էր, ապա այժմ Գորիսից պետք է գնալ Շուշիով և Ստեփանակերտով, նախկին այս կողմի ճանապարհները, նաև Աղդամի կողմի ճանապարհները օգտագործվում են օկուպացված Ադրբեջանի կողմից, մենք Երևանից կարող էինք շարժվել Արարատյան դաշտավայրով դեպի Սյունիք գնանք, գայինք Գորիս, այսպես, բայց ընտրեցինք դեպի Գեղարքունիքի Մարտունի քաղաքես գնում և Վարդենյանց լեռնանցկով, Սելիմով գալիս ես, հասնում ես Վայոց ձոր։ Այդ ամենը դուք մեր ճանապարհը իմ տեսանյութերում տեսել եք այս քանի օրը դեպի Արցախ ճանապարհորդության ժամանակ։ Ճանապարհին աշխատել եմ իրադարձությունները և ներկայիս վահը վերագրեմ, ձեզ պատմեմ։ Այդպես գալիս ենք Սիսիանով Գորիս և Գորիսից եկեք ավելի մի քիչ մանրամասն ասեմ, որ մենք ուրեմն գնում ենք Խնձորեսկի վերևով Քարաշենով, տեղ գյուղի Արավուսի կողքով են գնում, կա այսպես ճանապարհ, ուրեմն մի քիչ հստակ չեմ դեղինով գծել, որովհետև շատ հմուտ չեմ այս քարտեզի հարցերով, ուղղակի այս ուրեմն հատվածով նշեմ, որ արդեն ադրբեջանցիները քարտեզ են գցե, իբրև թե դա իրենցն է, և մենք արդեն, ինչպես ասում էր ոմն մեկը, անունը չեմ ուզում տամ, տեղ գյուղից այն կող Ադրբեջանը, այսպես իրենք գծել են ու այդպես էլ կանգնած են, և ճանապարհին դուք նաև հենակետերներն եք տեսնում, անցակետերը, որտեղ մեկ մերոնք են, մեկ հայ-ռուսական, մեկ ադրբեջանա, ուրեմն ռուսական խաղաղապահն են։ Իհարկե հետո Աղավնոյով են գնում, Աղավնոյի մասին պատմեցի, որ Լաչինի մարդասիրական միջանցքում այն միակ գյուղերից է, որ մարդիկ չգնացին, չլքեցին, թե կուզ ասեցին, այլևս հայկական չի, ձերը չի, փառք ու պատիվ, և այսպես գնում ենք Լաչինի միջանցքով, Բերձորի միջանցքով, Լիսագոր ենք հասնում, և Լիսագորից արդեն իհարկե այսպես Շուշիի տակով, որտեղ դուք ականատես եք լինում ադրբեջանական զորամիավորումների կետերին, հետո գնում ենք դեպի Ստեփանակերտ, և Ստեփանակերտի մեջով անցնում ենք դեպի Այգեստան, Բալուջա կամ Բալիջա են ասում, այստեղ նոր ճանապարհ է, հին, այսինքն ճանապարհը սկսել են վերանորոգել, որ օգտագործեն, դեպի այս հատվածը արդեն մենք չենք օգտագործում, այս հատվածը արդեն բոլորովին իրանցն է, և գնում ենք ուրեմն Այգեստանից, Բալուջայից դեպի Խաչեն,
այդպես ճանապարհին, ես հիմա ցույց կտամ, թե ոնց ենք ինչ են գնում, մի փոքր էլ դրամբոնը ցույց տամ, ճանապարհին զրուցելով ուզում եմ անպայման իհարկե որակ ձայնային լավը չի, որովհետև ընթացիկ ենք ձայնագրել եւ խշշոցը կա, այդ ճանապարհի խշշոցը, բայց կարծում եմ հետաքրքիր է, ի վերջո ամեն օր չենք ճանապարհորդում եւ մարդ կա, որ ընդհանրապես կարող է եւ չգնալ, բայց իրեն հետաքրքիր է, թե այս պահին ինչ է ճանապարհներին, բացի այդ, ուրեմն ընթացիկ պատմություններ ենք պատմում, հետաքրքիր է, եւ շարունակելով ցույց տամ, որ դրամբոնից մենք հետո գնում ենք դեպի Գետավան, Գետավանը ոնց որ հենակետ է դարձել եւ այստեղ տեղակայված է նաեւ ռուսական խաղապահների հենակետը, բազան, բայց այն կողմ արդեն չկան, միայն չարեք թարում են, մենք պետք է գնայինք դադիվանք, ասացի արդեն դադիվանք չհասանք, դադիվանքում ռուսական ուրեմն պոստ կա, համենայն դեպս մենք չենք տեսել, որովհետև մոտ 2 ամիս է ադրբեջանցիները փակել են այս ամենը, իսկ չարեքթարի վերին բարձունքները իրենց ուրեմն դիտակետերն են դրել, չարեքթարում էլ մենք ստուգում ենք, նայում ենք, թե շինարարությունը ոնց է ընթանում, եւ խոսել ենք Թարթար կետի խնդիրների մասին, շարունակենք մի փոքր էլ տեսնել ճանապարհը։ Մարտակերտի շրջանը, բացի Թարթար կետից, նաեւ Խաչեն կետն է սնում, բայց այն սակավա ջուր էր, ինչպես դուք տեսնում եք։ Հետո մենք դեպի Դրամբոն շարժվեցինք, 23 կիլոմետրը, ինչպես տեսնում եք, մնացել, Գանձասար իհարկե չմտանք, ուղակի ցուցանակները նկարեցի ձեզ համար, շատ տեղեր նույնիսկ չէր էլ կարելի, անվտանգել չէր, որովհետև այնտեղ գրած էր, որ ջերմաջուր, բայց ջերմաջուր մենք չենք կարող։ Եվ ճանապարհին շատ էինք տեսնում, օրինակ, նմանատիպ փոքրիկ ասֆալտի արտադրամասեր, որովհետև ճանապարհաշինությունը ընթանում էր ակտիվ, այն ճանապարհները, որոնք մնացել են ադրբեջանական օկուպացիայի տակ, հիմա փոխարինվում են, հին ճանապարհները վերանորոգվում են։ Ահա այսպիսի գործարաններով ասֆալտապատում է իրականացվում։ Հա, այդ ծուխը Ֆերխավանդի պոլտն է, Ժիրայ Սեփյանի պոլտն է, Շուշանում։ Հա, որ գյուղում են, Կիչանում։ Տեսեք, այս գյուղը նույնպես համահայկական հիմնադրամի շնորհիվ է կառուցվել, հիմա շատերը սկսել են վերադառնալ, եւ ցուցանակել ճանապարհին կտեսնեք, որ կա գրված է, ճիշտ է, մի քիչ ջնջվել է, բայց երևում է, որ հենց հիմնադրամի գումարներով, հանգանակությամբ, համայն հայության հանգանակությամբ է սարքվել։ Տեսեք, նույնիսկ ոստիկան կար արդեն գյուղի մոտ, շատ ուրեմն իր փողոցները կոկիկ, գեղեցիկ տներով, ափսոս իհարկե այն հավիրքը, որ մեզ հետ եղավ, բայց կյանքը շարունակվում է եւ մարդիկ քիչ-քիչ վերադառնում են, սա վկայությունն է, որ տեսնեք, որ իսկապես արդեն Արցախում որոշակի հատվածը նորից վերադարձել են մարդիկ։ Եթե նկատեցիք, այս խոշոր անասունն էլ, օզերն էլ իրանք իրանց համար ֆրֆռում են, հիմա մի քիչ քչություն անում, մինչև պատերազմ ավելի շատ էր, հետո տենց էլ մնում են, ոչ գում, բան, տենց կուլտուրա չկա Արցախում, ու շատ քչերն են կտրում կողերին, օրինակ Անահիտը կտրում էր, բայց շատ մարդ կանց հարցրել եմ, չեն էլ կտրում, հիմնական մսատու են պահում։ Իրացման ասպարեշտի կտրամայց։ Բա իրանք իրանց համար։ Իրանց համար իշպետ կա անվեր, մենք էլ ես կերպետ կա անվեր, մենք էլ ես շատ մստի համար, բայց հետաքրքիր է, ասենք որ գնում էին, այտենց գողություն, մողություն չի եղել, չէ՞։ Չէ։ Իսկ հիմա շատերը փողոքում են, որ սահմանային գոտիներում հատկապես, որ հիմա կազմվել է իբրև սահման,
Կողան մեն թուրքեր են։ Բայց ատուկ պարուզավան չկա, հարդ ավելա մի քանի որ անասունը մի տեղի վրա պահելա։ Անասուն ընտել ացել այդ տարածքին, եթե հորդտում նա եղը եկել ա, հորդտումը չի եղը, ամբողջ տարին ընտեղ առանձել ա, ծուր տրոր վրա ատվել խոտ արդին, գերակին ժամանակ տունա եկի, գլխականակի վրա եկելի մամուս է, շատ մարդին, Հայաստանի նման չեղե, վայ պարտան, կա դրներ եղել ա, որ ասի կտեղ արոտավայրա եղե, մեծ բաղ չի կա եղե, նախիր ամեց ենք ուղը, արել են իրիկուն նախրջին տունավերին, կոնկրետ մեր գյուղում չի եղե, իմ ոտև չորս կողմը անտարա եղե, ում տան մոտիկ ինչ տարածք մենք դա կենքավոր ասենք ամիսը մեկ էս բանկան մինացրա տեսելա իր անասունը սաղակա, մեկ էլ էք գայլերի սեզոնին, որ մինացը բերել ատում, որ անասունը գայլը վնարջ չտանարջ։ Այն դրանով ավելի հեշտացնում է անասնապահությունը, նա խոտի խնդիր չկա։ Հոտի խնդիր չկա, անասուն ավելի առողջանում, ավելի բարանդանում, ավելի կարտնացի անում, Հայաստանվոց ամիջ է վերջի կացվտացում են, դա գիշ կացվնաց ողջում, չէ մնաց չուտի։ Չեն են տալ իսկ է, ճրով խարնում են վ 6-7 ամսեկան հորդերը ես օրնակին պահածանաշնորը ամբատվում ստեղ Հայաստանի պահածանաշնեն, ունեմ էլ ինգերին։ Հա։ Դրանց արդեն 4-5-ած հորդ ունեցող կովերին մի տարեկան ոտիկ բոյին կաշում։ Սենց հետում է իր առաջ մարդակերտի կաշեն մենք հեռվից ծույց տվեցինք, հիմա էլ ծույց տան, որ մրովն է, մրովի։
Չեմ ցանկանում ձանձրացնել ձեզ, հարգելի դիտող, բայց այս ճանապարհը պետք է տեսնեիք, այն ժամանակ պատերազմի անհնար էր այսպես ազատ շրջակայել, իսկ հիմա մենք գոնե հանգիստ ենք շրջակայում։ Իհարկե ես բազմիցս ասել եմ, որ մեր անվտանգությունը ռուս խաղապահներն են ապահովում։ Աշխատանքիս բերումով վաղուց տարիներ աշխատում եմ Ռուսաստանի լրատվամիջոցներում և լավ ծանոթ ենք նաև ռուս զինվորականների հետ, նրանց հետ զրույցում միշտ լսել եմ, որ նրանք կարևորում են Արցախցու վերադարձը, և այս տեսանյութերում էլ նշել եմ, շեշտել եմ, որ իրենք կարևորում են Արցախցու, այսինքն բնիկի վերադարձը, որովհետև այլապես իրենց ներկայացումը ոչինչով չես բացատրի, այսինքն իմաստ չկա և միջազգային աջաններում։ Դրա համար մեզ շատ կարևոր է, որ Արցախցին բնիկը վերադառնա, և եթե որոշ հատվածներից կորցրել են, նաև տեղահանվածները կարող են և գալիս են, դուք ինքները տեսակ, ես ասեցի հատերքի տեսանյութում, որ վերադառնում են։ Այս ճանապարհին Աշոտի հետ խոսում էինք ռազմական գործողությունների մասին, որոնք ընթանում էին 93 թվականին Մարտակերտի շրջանում և հենց այս հատվածում։ Հիշում էինք, որ հայկական ինքնապաշտպանական ջոկատները ստիպված էին թողել Մարտակերտ քաղաքը և նահանջել դեպի ներքին Հորաթաղ գյուղի դիրքերը։ Իսկ հուլիսի 10-ի դրությամբ ռազմաճակատի գիծն էին անցնում Դրմբոն, Գյուլաթաղ կամ Վարդաձոր հատվածով և վտանգվել էր Չլդրան, Սրխավեն, Ղազանչի մարտագծի դիրքերը, ինչի մասին Աշոտը ճանապարհին մի քանի պատմություններ էր պատմում։ Հայկական ուժերը այդ ընթացքում անցել են պաշտպանության և հետագայում կարողացել էին կասեցնել հակառակորդի առաջխաղացումը Չլդրան գյուղի ուղղությունով և մարտագծում նախաձեռնությունը վերցնել իրենց ձեռքը։ Մենք այսինքն պատմական ազատամարտի հատվածներով ենք անցնում, բայց ցավոք այսօր մենք ունենք հողերի կորուստ։ Ես այս թեման չեմ ուզում շատ շարունակել, ուղղակի նաև կտեսնեք, որ մենք հատուկ այն ճանապարհն ենք ցույց տալիս, որտեղով հիմա կարելի է, և դեպի աջ եթե նայեք, մենք այլևս չենք կարող գնալ։ Իհարկե դա դիվանք չենք կարող, էլ եմ կրկնում, միայն պաստառներն են մնացել, սա էլ այն ցուցանակն է Վարդենիսով ոնց կարող էին գնալ, իհարկե մենք Վարդենիսով այլևս չենք կարող գնալ։ Ցավոք սրտի ոչ մի տեղ չենք կարող գնանք դրանցից, միայն ցուցանակներն է մնացել։ Ոստեղ նույնիսկ օբյեկտ կա, մենք չենք կարա ստեղ հաց ուտենք։ Պատկերացնենք, հա, այդ եմ ասում, 20 րոպե դեռ պետք է քշենք, ահա, բաս մետալս, բեյս, ամբաս։ Դե սա մի հատված է Դրմբոնի լեռնամետալուրգիական ընկերությունից, այն միայն քարի հանքով է արդյունահանման է այս պահին զբաղվում, այդպես մեզ ասացին, որովհետև ես ստույգ չգիտեմ։ Իսկ ընդհանուր առմամբ նաև Մարտակերտի տնտեսությունը շատ առաջատար ճյուղեր ուներ խաղողագործության, պտղաբուծության, այստեղ այնպիսի տեսակներ էին աճում, որ որևիցե ուրիշտեղ Հայաստանի տարածքում չէին աճում։ Եվ կուզենայի իհարկե մեր հուշարձանները հայկական պատմաճարտարապետական այցելել, բայց անհնար է, որ ցույց տայինք ինչ էր մնացե, ինչ չի մնացե։ Դե սիրելիներս, թերևս այսքանը ճանապարհների, քարտեզների մասին, անվտանգության մասին, այն հարցերին, որ ասում են, ինչպես ես գնացել, չես վախեցել, ինչ կա վախենալու, եթե մարդը իր հողի վրա է։ Համենայն դեպս ես ինչքան կարողացա պատմեցի և ներկայացրեցի տեսանելի, թե ինչ իրավիճակ է, հուսամ որևիցե օգուտ և տեղեկություն դուք ստացաք, նաև վիզուալ տեսակ այդ գեղեցկությունը մեր Արցախի, Արցախը անկրկնելի է, և ես շատ-շատ էի սիրում նաև Մարտակերտի Շահումյանի քարվաճարի շրջանը, որ ինձ համար, որը աշխարհով շատ երկրներով զբոսնել է,
մի չքնաղություն է, մի գեղեցկություն է եւ անկրկնելիություն է, սրտի ցավով եմ խոսում, իհարկե որ մենք շատ կորուստներ ունենք, բայց այն ինչ մնացել է պետք է վերադառնան, էլի եմ ասում եւ կրկնում։ Եվ սիրելիներս, մյուս հատվածում կփորձեմ ձեզ Ստեփանակերտի օթանավակայանը ցույց տալ, մի փոքր էլ այն հատվածը, որով մենք հետ ենք վերադառնում դեպի Հայաստան, եւ այսքանով այս ուրեմն ուղևորությունը կավարտենք։ Խնդրում եմ անպայման գրեք մեկնաբանություններ, սիրով կարդում եմ բոլորի մեկնաբանությունները, եւ մենք էլ շարունակենք Անահիտի եւ Աշոտի եւ իրենց փոքրիկ դուստր Մարի հետ մեր ճանապարհորդությունը։ Սիրով ձեր, լրագրող Նարինե Կիրակոսյան, Արցախից։